իրադարձություն ների քրոնիկան է եթերում։ Սախինոյի վանքում առավոտյան աղմուկ օտեր, մինչև 5 հոգևորականներ բերման են ենթարկվել ոստիկանական բաժանմունքներ, թեև ներքին գործերի նախարարությունը դեռ չի հստակեցնում, արդյոք նրանք ձերբակալվել են։ Վանքում մոբիլիզացված էին ոստիկանությունը, իրավիճակը սրվել էր այն բանից հետո, երբ նախկինում ծառայության արգելված հոգևորականները հրաժարվել են լքել վանքի տարածքը։ Նոյեմբերի 4-ին լրացել է վանքում հեռացված հոգևորականների գտնվելու ժամկետը։ Facebook-յան Edge-ից մեկում հաղորդվում է, որ Մետրոպոլիտ Ստեֆանեն առավոտյան վանք է եկել իր ժողովրդի հետ, տեղի է ունեցել առերեսում, որին հաջորդել է ոստիկանների հայտնվելը։ Չկոդիսկու Միտրոպոլիտ Ստեֆանն ամիսներ առաջ արգելել էր մոտ 15 հոգևորականների ծառայությունը։ Վերոհիշյալ հոգևորականները տարբեր մեղադրանքներ են առաջադրում Մետրոպոլիտին և չեն ենթարկվում նրա հրամաններին։